Այսինքն ընտրությունները մեր երկրում խնդիր չեն լուծում, չեն հաղթում ու չեն վերացնում հայակործան համակարգը, այլ ընդամենը որոշ միամիտ աթոռամոլների մասնակցության հետևանքով լեգիտիմացնում են այդ հակահայկական համակարգը Հայաստանում։ Այդ մասնակիցներն էլ ինչ, իրանց ստացած մի քանի ձեներով հրճվում ու ինքնահաստատվում են, իսկ երկիրը մնում է նույն վտանգի ու սպառնալիքների տակ։ Իրանք մնում են մենակ իրանց գլուխ գովալով, թե ինձ այսքան մարդ ընտրեց։ Հետո էլ սկսում են ղզիկի պես լացել, թե բա ընտրությունները կեղծվեցին, եթե չկեղծվեին, ես կանցնեի, սրանց վրա է ձեր հույսը։ Ժողովուրդ, զարթնեք, այդ քվեաթերթիկից կախում ունեցողները ոնց կարան կամայական քայլերի դիմող լինեն։ Իսկ առանց կամայական քայլերի ղեկավարները ոչ մի բան ինքնուրույն անել չեն կարող։ Ոնց որ նախկին ու ներկա իշխանություններ։ Արդյունքում իմաստը գնալու ընտրելու մեկին, ով ներկա ու նախկինի պես կամայական քայլերի վճռականություն չունի։ Այսինքն դուք ուզում եք եղածը փոխել եղածի կրկնօրինակով, դրա համար եք սպասում ընտրությունների, այդ հիմքով եք վստահում ձեր թեկնածուներին, այդ ձեր թեկնածուներն են, որ պետք է կամային բնավորություն ցույց տան ու երկիր փրկեն։ Թարգեք էլի։